Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում Նոյան Տապանն է։ Մենք Երևանում ենք, Երևանում այժմ առավոտյան ժամը 11-ն է, Կալիֆորնիայում երեկոյան 11-ը, և ինչպես միշտ մենք հեռուստակամուրջով փորձում ենք մեր և Կալիֆորնիայի հեռուստադիտողների և համացանցով մեր դիտողների համար թողարկել մեր հերթական հաղորդումը հերթական հետաքրքիր հյուրերի հետ։ Այսօր մեզ մոտ տաղավարում են գտնվում Սասնա Ծռեր համահայկական կուսակցության քարտուղարության անդամներ Ալեք Ենիկոմշյանը և Արեգ Գյուրեղյանը։ Ողջունում եմ ձեզ, պարոնակ, մեր տաղավարում։ Բարև ձեզ։ Եվ փորձեմ միջև իմ առաջին հարցը տալը, հիշեցնեմ մեր հեռուստատեսողներին, որ քանի որ մենք ուղիղ եթերում ենք, մեզ կարելի է զանգահարել Հայաստանից 060-3511-31 հեռախոսահամարով, Կալիֆորնիայից 818-967-5321 հեռախոսահամարով։ Հիշեցնեմ, որ մեզ կարելի է հաղորդման ընթացքում հարցեր ուղել սոցիալական ցանցերի միջոցով, YouTube-ով և Facebook-յան մեր էջերով։ Հիշեցնեմ նաև, որ եթե ինչ-որ պատճառով այս հաղորդումը դուք կնայեք ոչ հիմա, այլ հետո, ապա ձեր կարծիքները հաղորդման վերաբերյալ կարելի է ուրեմն թողնել մեզ զանգահարելով նույն հեռախոսահամարներով, որ ես ասացի, ձեր հաղորդագրությունները թողելով, և մենք այդ հաղորդագրությունները հետագայում ամեն շաբաթ ուրեմն հավաքելով թողարկում ենք հետադարձ կապ հաղորդաշարի մեջ։ Եվ այսպես, պարոնակ, փորձեմ իմ առաջին հարցը ուղղել ձեզ։ Երկար տարիներ մենք խոսում էինք իշխանապողության անհրաժեշտության մասին, որպես անհրաժեշտ պայման, որ Հայաստանը կառուցելու, վերափոխելու, ծաղկեցնելու համար դա այսպես անհրաժեշտ պայման էր դուրս գալիս։ Հիմա մենք գործ ունենք իրավիճակի հետ, որ արդեն 5 ամիս է, ինչ իշխանությունը փոխվել է, նախորդ իշխանությունները կարծես, որոնք խոչընդոտում էին ուրեմն Հայաստանի զարգացման խնդիրներին, այլևս ուրեմն իզորու չեն դա անել, և շատ շուտով ուրեմն դեկտեմբեր ամսին կլինեն արտահերթ խորհրդարանական ընտրություններ, որտեղ կփոխվի նաև ազգային ժողովը։ Այս իրավիճակի մեջ շատ կարևոր է դառնում, թե տարբեր քաղաքական ուժեր, որոնք որ երկար տարիներ պայքարել են ռեժիմի դեմ, ինչպես կդրսևորեն իրենց արդեն մեկ այլ մարտադաշտում, կառուցողական մարտադաշտի մեջ, երբ որ պետք է երկիր կառուցել, երբ որ պետք է մարդկանց ցույց տալ, որ իրենց ծրագրերը, իրենց պատկերացումները, իրենց տեսլականներն են, որ կարող են կարճ ժամկետում երկիրը դուրս բերել այս ճախճացած վիճակի մեջից։ Եվ բնականաբար Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, որոնք որ դեկտեմբերին գնալու են արտահերթ ընտրությունների, պիտի կարողանան լավ պատկերացնել, թե ում են ուզում տեսնել իշխանության մեջ, ընդ որում, քանի որ կարծես, թե այս ընտրությունները լինելու են այդ իմաստով արտառոց, որ կեղծիքներ չեն լինելու, ուրեմն այստեղ պետք է գաղափարները պայքարեն իրար հետ։ Եվ առաջին հարցը, պարոնակ, որ ես կուզենայի, որ դուք անդրադառնաք, դա հենց գաղափարական հարցն է. Ինչ է բերում Սասնա Ծռեր համակական կուսակցությունը հայրին, հայությանը և Հայաստանին։ Լավ, շնորհակալություն և նորից ողջույն բոլոր հեռուստադիտողներին։ Սասնա Ծռեր համահայկական կուսակցությունը ինքը որպես այդ անվանումով կուսակցություն նոր է ձևակերպում, և ասեմ, որ այս պահի դրության դեռևս պաշտոնական գրանցումը իր ավարտին չի ասել, բայց մենք լիահույս ենք, որ շատ շուտով, մենք սպասում ենք այս շաբաթվա ընթացքում արդեն դա իր ավարտին հասնի, այսինքն ինքը որպես այս անվանումով և այս ձևաչափով կուսակցություն նոր է, բայց իր գաղափարախոսությամբ և անդամների կարևոր մասով Հայաստանում պատմություն ունեցող քաղաքական կառույց է, այն իմաստով, որ դեռևս, եթե ավելի առաջ չգնանք, 2009-ից ձևավորվել է Սարդարաբաթ շարժումը, հետո նախախորհրդարանը, հիմնադիր խորհրդարանը,
եւ այլն։ Եվ ինչու համար եմ ես այս հստակեցումը անում, գաղապարական ծրագրային իմաստով նոր ուժ չէ, քաղաքական նոր ուժ չէ սասնաձևեր համահայկական գուսակցությունը։ Ավելի քան 10 տարի այս գարույցը, այս շարժումը հատկանշվել է գաղապարական տեսակետից, ծրագրային տեսակետից հիմնական երկու ուղղություններով։ Մեկը համագարկային փոփոխություններն են, իհարկե համագարկային փոփոխությունը ինքը ինչ-որ չափով հասկանալի է, բայց շատ ընդհանուր հղացք է, որը պետք է բացել համագարկային ներքին առումով, չնայած համագարկային ամբողջական առումով, այսինքն պետությունը ինքը այլ համագարկ պետք է լինի, եւ երբ պետության մասին ենք խոսում, մենք խոսում ենք նաեւ արդակին աշխարհի հետ իր հարաբերությունների, բայց հստակեցման համար ասում եմ համագարկային ներքին փոփոխություններ, որոնց կանդրադառնամ, եւ երկրորդը զուգահեռ նույնքան կարեւոր ուղղությունը ազգային ուղղությունն է, եւ ազգայինով հասկանում ենք երկու ուղղություն։ Մեկը երկրի ինքնիշխանության խնդիրն է, այսինքն ինչքանով Հայաստան պետությունը այսօր ինքնիշխան է, գերիշխան է, ինքը իր ճակատագիրը ինքն է որոշում։ Իհարկե մենք գիտենք, որ աշխարհում 100%-ով գերիշխան երկիր չկա, նույնիսկ ամենահզոր երկիրը ինչ որ չափով այլ պետությունների հետ իր հարաբերություններով է պայմանավորված իր ինքնիշխանության չափը, բայց եւ այնպես դրանով հանդերձ գա արավելակույնի ձգտելու խնդիր։ Ուրեմն ազգային առումով կարևոր խնդիրներից մեկը ինքնիշխանության խնդիրն է, եւ փաստ է, որ Հայաստանը նույնիսկ իր Հայաստանի Հանրապետության երրորդ հանրապետություն գոչվող պետության ձևավորումից սկսած 1991-ից ինքնիշխան ամբողջությամբ չի եղել, եւ հատկապես վերջի 20 տարիներին այդ իր արդեն իսկ գիսատ ինքնիշխանությունը մեծ չափով գործել է, եւ ընդամենը ձևական ինքնիշխանություն է մնացել։ Հետեւաբար մենք ունենք ինքնիշխանության խնդիր։ Երկրորդ ազգային տեսակետից երկրորդ խնդիրը մեզ բոլորիս շատ հայտնի, մեր պատմական աշխարհագրական դերակայումն է, այդ դերակայումից ստեղծված առաջացած խնդիրները, մեր աշխարհակաղակական խնդիրները, մեր շրջապատի հետ, որոնք դարերի վեր մեզ հայերի համար դրանք առնչվում են հիմնականում թուրքական կորձոնին, ոչ միայն, բայց հատկապես թուրքական կորձոնին, ներկայումս այդ խնդիրը Արցախյան խնդիրն է, Թուրքիայի հետ հարաբերությունների խնդիրն է եւ այլն։ Ուրեմն համագարկային եւ ազգային, ազգայինը բաժանեցինք երկու մասի, ինքնիշխանության խնդիր եւ ամիջական շրջապատի հետ դարածկային խնդիրներ, որը հիմնականում ներկայումս Արցախյան խնդիրն է, եւ Արցախյան խնդիրը, երբ մենք ասում ենք, մեզ համար այդպես ասված Արցախի խնդիրը պատերազմի ժամանակ, Արցախյան ազատամարտի ժամանակ լուծված է, լուծվել է, թեկուզ ոչ ամբողջական, այսինքն այդ առումով խնդիր չկա, այստեղ առաջնային խնդիրը Արցախ-Հայաստան միավորման, վերամիավորման խնդիրն է, դե յուրե վերամիավորման։ Մենք բոլորս պիտի հիշենք, որ 1988-ին, երբ սկսվեց շարժումը, այդ շարժումը մեկ նպատակ ուներ՝ միացում։ Մինչև 1994 Արցախը նախ ամբողջությամբ այն ժամանակվա լղիմի տարածքը ազատագրվեց Ադրբեջանի զավթումից, եւ հայկական, պատմական հայկական նոր հողեր ազատագրվեցին, այդ իմաստով խնդիրը լուծվեց, բայց միացման խնդիրը ձևախեղվեց, եւ 1991-ին հայտարարվեցին երկու առանցքին հայկական պետություններ։ Սա մի անձևական խնդիր չի, սա էական մեծ նշանակություն ունի, եւ մեզ համար, որպես կուսակցություն, ամենակարևոր խնդիրներից մեկը այսօր Արցախի Հայաստանի հետ դե յուրե վերամիավորման խնդիրն է։ Այս գծի շարունակությամբ կարևոր մի խնդիր, այսպես ասենք, արևելյան Հայաստան հայրենիքի, Հայաստան աշխարհի արևելյան հատվածի ամբողջացման խնդիրն է։ Մենք ունենք շատ լուրջ խնդիր, այն Հայաստանը, որ ձևավորվել է 1921-ին ռուս-թուրքական պայմանագրով, իր 29,000
Karagusi մետը դարազությամբ, դա բացի պատմականորեն անարդարություն լինելուց եւ այդ ամեն ինչից, դա գենսունակ երկրի տարածություն չէ։ Այստեղ խնդիրը ամենաառաջի հերթին վերաբերվում է Նախիջևանին։ Նախիջևանը Հայաստան երկրի, այսօրվա Հայաստանի անվտանգության համար շատ մեծ նշանակություն ունի, այսինքն Նախիջևանի խնդիրը զուտ պատմական արդարության վերահաստատման խնդիր չէ, իհարկե այդ խնդիրը է ինքը, պատմական արդարության վերահաստատման խնդիր է, բայց միմիայն դա չի, Հայաստանի, այսօրվա Հայաստանի գենսունակության և անվտանգության համար ամենաարագան խնդիրներից մեկն է հանդիսանում, և Նախիջևանի խնդիրը մեր գուսակցությունը սասնաձրեր համահայկական գուսակության համար Նախիջևանի խնդիրը օրագարկային խնդիր է, դա չի նշանակում Հայաստանը պատերազմ պիտի հայտարարի, նման վերակրումներ իհարկե խեղաթյուրում կլինի, նման վերակրումներ անել սասնաձրեր, ես էլ էի պատրաստում եմ հարցը տալ, ուրեմն այդպեսի բան չկա, մենք օրագարկային հարց դարձնելու, և դա չի նշանակում ամենաառաջի առաջնային խնդիրն է դա, առաջնային խնդիրների մաս է կազմում, Հայաստանը բարդավոր է Նախիջևանի խնդիրը մտցնել օրագարկ, մտածված կերպով, խոհեմ կերպով, և ընդհանրապես Գուր Արաքսյան Հանրապետության պատկերացումը իմդի ունենալով։ Հետևաբար գներեք, ես մի բան էլ ասեմ, ուրեմն ազգային, ես սկսպում ասացի համագարկային և ազգային, ազգայինը, ազգայինի պաղաթվիչները ուրեմն ես պորձեցի մի փոքր բացել, դա ինքն իշխանության խնդիրն է, Արցախի դե յուրե Արցախի Հանրապետության այսօրվա Հայաստանի Հանրապետության վերամիավորման խնդիրն է, և Գուր Արաքսյան Հանրապետության դեսլագանի խնդիրն է, որի առաջի պաղաթվիչը Նախիջևանի խնդիրն է, այս երեքը, իսկ չորրորդը հենց համագարկային է, համագարկային, այսինքն ներքին խնդիրները, ներքին արումով մենք, որը շատ կարևոր է, և Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին հասկանալի պատճառներով ամենից շատ դա է հետաքրքրում, այստեղ մի փոքր երևի պետք է ևս բացել այս բաղակցերը։ Ես ուզենայի մենք առանձին բացենք այս բոլոր բաղակցերը, պարոն Ելիզովիչյան, և դրա համար, եթե կուզեք ներքինից սկսենք, եթե կուզեք ազգայինից սկսենք, բայց դուք ներկայացրեցիք ազգային խնդիրը իր բաժիններով, այստեղ հարցեր են առաջանում, լավ կլինի մենք փորձենք ուրեմն կողմնորոշվել և այս հարցերին պատասխանել, ես առաջարկում եմ դա անել գովազդային ընդմիջումից անմիջապես հետո։ Շատ լավ։ Սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, որ դուք դիտում եք Նոյան Տապանը, և այսօր մեր տաղավարում Երևանում գտնվում են Ալեք Ենգումշյանը և Արեք Տյուրեղյանը, որոնք սասնաձրեր կուսակցության քարտուղարության անդամներն են, նշենք, որ քարտուղարությունը սասնաձրեր կուսակցության մեջ դա իրենց գերագույն մարմինն է, որտեղ 7 հոգի ուրեմն անդամ ունեն։ Հիշեցնեմ, որ մենք ուղիղ եթերում ենք, և մեզ կարելի է զանգահարել Կալիֆորնիայից 818-967-532 մեկ հեռախոսահամարով, Հայաստանից 060-3531-31 հեռախոսահամարներով, կարելի է հարցեր թողել և YouTube-ում, և Facebook-ում, քանի որ մեր հաղորդումը երկու տեղն էլ հիմա հեռարձակվում է, և մենք հետևում ենք, և կարող ենք այդ այնտեղ թողած ձեր հարցերին ևս պատասխանել։ Պարոնակ, մեր նախորդ հատվածում դուք մի փոքր բացեցիք ուրեմն ազգային և համակարգային փոփոխությունների կուսակցական ձեր պատկերացումները, ես կուզեմ հիմա մենք անդրադառնանք ուրեմն երևի համակարգային փոփոխություններից, պարոն Տյուրեղյան, ավելացնելու բան ունեք դուք նախորդ հարցերի հետ կապված? Նախորդ հարցերի հետ կապված այն մտքի հետ, որ հարցի մեջ նշվեց իշխանությունները նախկին այլևս չկան և պետք է անցնենք կառուցելուն, այդքան էլ համաձայն չեմ, որովհետև կան նախկինը, դեռևս գործում են, թե դատական համակարգում և թե ընդհանրապես շատ կարևորագույն պաշտոններ են զբաղեցնում նախկին իշխանությունների ներկայացուցիչները, և գործում են և հնարավորություն ունեն, այսինքն այն հեղափոխությունը, որ սկսվել է, դեռ չի հասել ավարտին, և դեռ անելիքներ կան վերջնական հաղթանակին հասցնելու համար, այն երբ որ կհասցնենք վերջնական հաղթանակին և
այն մենք ընդհանրապես պայքարել ենք նրա համար, որ նախկին դատավորների նմանները էլ երբեք Հայաստանի Հանրապետության անունից ոչ մի քաղաքացու չդատապարտեն, որ իսկ այսօրվա ընտրությունները, դեռ այսօրվա ընտրությունները, որ պետք է անցկացնեն, անցկացնում են նախկին ամենամեծ ընտրակեղծարարներից մեկը, այսինքն կան վերահսկողության ընտրական հանձնաժողովը նկատի ունեմ, ընտրական հանձնաժողովը իր նախագահի հետ կան վերահսկելու հնարավորություն ունենք եւ կանենք ամեն ինչ, որ ընտրությունները անցնեն ազատ եւ արդար, բայց նա այլևս այդ մարդիկ չպետք է անցկացնեն այդ ընտրությունները, իհարկե հետագայում նկատի ունենք, երբ որ հեղափոխությունը հասնի իր վերջնական ավարտին, այ երբ որ ներքին կարգավորումները անենք, ներսում մենք արդեն դառնանք միասնական, այդ ժամանակ էլ իհարկե պետքա զբաղվենք արտաքինով ու ի տարբերություն այլ ուժերի, ինչի մասին մենք խոսում ենք, մենք երբեք չենք խուսափել ասել, որ Նախիջևանը մերն է եւ վերցնելու ենք, Արարատը մերն է եւ վերցնելու ենք։ Շատ լավ, եկեք ուրեմն այն ամենայնիվ ես բոլոր հարցերը փորձենք այսպես հատ-հատ քննարկելով առաջ գնանք։ Ես ուրեմն ուզում եմ համակարգային փոփոխությունների եւ ձեր վերջին ուրեմն դիտարկումներին փորձեմ նման հարցով պատասխանել։ Դուք դեռ երիտասարդ եք եւ բնականաբար 88 թվականի ազգային զարթոնքը չեք հիշի որպես այդպիսին, բայց ես ավելի ավակ սերնդի ներկայացուցիչ լինելով պիտի նշեմ, որ մենք այն ժամանակ էլ ունեինք ուրեմն նման պատկերացումներ, որ այտեսեք կոռումպացված սովետական համակարգից մենք փաստորեն անցանք անկախ Հայաստանի համակարգի եւ թվում էր, թե այդ ազգային զարթոնքի պարագայում ոչինչ չի խանգարելու, որպիսի ուրեմն մենք կառուցենք մեր երազանքի երկիր Հայաստանը, եւ ցավոք սրտի մի քանի տարվա մեջ ուրեմն այն հեղափոխական իշխանությունները, որոնց վայելում էին ժողովրդի գրեթե բացարձակ վստահությունը, աստիճանաբար իրենց արժեքային համակարգը փոփոխելով ուրեմն բերեցին, հասցրեցին մեր երկիրը աստիճանաբար այն օրվա, ինչ օրվա մենք հիմա ստիպված եղանք նորից հեղափոխական ճանապարհով փոխել։ Այ ես ուզում եմ խոսել այդ համակարգային փոփոխությունների մասին, ինչպես անել, կամ դուք չեք վախենում, որ երկրորդ անգամ մենք այդ նույն ճանապարհը նույն սխալները գործելով կանենք, եւ արդյոք այս հեղափոխական ուժերը, որոնք որ հիմա մասամբ են ձեր ասելով ուրեմն իշխանությունը վերցրել, բանդրություններից հետո դատական համակարգի որոշակի փոփոխություններից հետո կարող եք ասել, որ կգա այդ 100% անոցը, բայց հետո արդյոք կար ժամանակում այդ համակարգը նորից չի անցնի նույն ճանապարհը, ինչ որ անցավ ցանից մոտավորապես 27-28 տարի առաջ։ Ընդհանրապես ժողովուրդը հեղափոխությունից հետո կամ առաջ չպետք է թողնի մի անձից կամ մի քանի անձից կախված հեղափոխության արդյունքները, այսինքն ինքը միշտ պետքա լինի վերահսկող, ինքը միշտ պետքա լինի սխալները ցույց տվող, եթե թողեցին ինք մենք մի քանի անձից կախված, ես ասում եմ դա որպես ժողովրդի մի մասն է, դա շատ վտանգավոր է, բայց հիմա նման չէ, մենք ոնց որ թե այդ իրավիճակում մենք պետքա միշտ որպես ժողովուրդ եմ ասում մենք, էլ ժողովրդի մի մասն, պետքա միշտ վերահսկենք յուրաքանչյուր իշխանության ու յուրաքանչյուր անձի, եւ մեր նպատակների մեջ լինենք հետևողական։ Իհարկե եթե յուրաքանչյուր իշխանություն չբավարարի հեղափոխական պահանջները, նա պետք է հեռացվի, իսկ հեռացվելու ճանապարհները արդեն ըստ իրավիճակի։ Դե փաստորեն մենք ունեինք երկար ժամանակ մի իրավիճակ, երբ որ ակնհայտ էր բոլորին, որ ժողովուրդը ուզում է իշխանությունը փոխի եւ չի կարողանում, փաստորեն անդիմությունը տասնամյակներով պայքարում էր այդ փոփոխությունը իրականացնելու համար եւ ոչինչի չէր հասնում։ Ոչ, ես չի ասի ոչինչի չէր հասնում, որովհետեւ ամեն մեկը այդ ճանապարհին մի քար է դրել, եւ այսօրվա հեղափոխությունը նախկին արածների դրած ամեն մի քարի շնորհիվ է եղել այս հեղափոխությունը, այսինքն ճակատամարտը
եղել են ճակատամարտեր, որոնք գուցե թեթևացել են, ասենք չեն հաղթել, պարտություն ա եղել, բայց պատերազմը վերջնական հասցրել են հաղթանակի։ Այսինքն ճիշտ է, դեռ վերջնական չի հասել հաղթանակի, բայց համենայն դեպս դիմացինը համարյա կործանված է։ Շատ լավ, մենք ունենք որոշ հեռախոսազանգեր արդեն, հեռուստատիտողները զանգահարում են եւ հարցեր են ուզում տալ։ Ես առաջարկում եմ մենք կազմակերպենք մեր զրույցը այնպես, որ հեռուստատիտողներին միշտ թողնենք, որ իրենք հնարավորություն ունենան իրենց հարցերը տալու, եւ հետո մենք մեր ընթազակարգով կփորձենք այսպես կետ առ կետ քննել համակարգային փոփոխությունների ձեր ծրագիրը եւ ազգային ծրագիրը։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես հարց ունեմ մեր հարգարժան հյուրերին, բանավարձ պարոն Ենի Գումեշյանին։ Պարոն Ենի Գումեշյան, իմ հարցը հետևյալն է. Ինչու պետք է գրավյալ տարածքները հետ վերադարձնենք պատմության մեջ այս դեպքերը, որ գրավենով հետ տան։ Եթե ծովիցով Հայաստանը տարել է մի կուր Հայաստան, այդ գրավյալ հողերով է տվ, եթե տային Հայաստան նոր ծովիցով կլներ։ Կամ էլ, հա, այդպես, կամ չի պիտան, եթե պիտայինը չի վերցրին, եթե տան հանգարց, այդ կան արյուն է թապվե, այդ երդասարդների ծնողները նամմե, որ կորուստունի, ինչ կմտածեն այդ ծնողի հանդեպ, դա առաջ է հարցը։ Երրորդը, որ Թուրքիան ասում են, դի դուս կրակես ծինենցին, որ ճանապարհ բացեն կամպան, ինչու մեր դիվանագետները չեն օգտագործում հետևյալ նախադասությունը։ Չգիտենալը ամոթ չէ, չսովորելը ամոթ, թող իրանք մի հատ Կիպրոսից դուրս գան, մենք եթե ասենք ոնց են դուրս գալիս, որ կմտածենք դուրս գանք թե չգանք, իրանք ինչի են նստած ուրդերով գրավել են բազաներ ծնում։ Հասկանալի է, շնորհակալություն, շնորհակալություն հարցերի համար, պաստորին ազգային, շնորհակալություն, հարցատվումները իրենց մեջ պարունակում են մտահոգություններ եւ դիրքորոշումներ։ Պիտի ասեմ, որ մենք չենք կարող դարագազիկ լինել այդ դիրքորոշումներին, այսինքն Արցախյան ազատապարտի ընթացքում ազատագրված հայկական, պատմականորեն հայկական տարածքները, դրանք հայկական են եւ մնալու են հայկական, եւ դրանք հետ տալու մասին խոսք չի կարող լինել, եւ դա ոչ թե ես վստահ եմ, մենք խորաբես համոզված ենք, ոչ թե մեր քաղաքական ուժի դիրքորոշումն է, այլ մեր ժողովրդի դիրքորոշումն է, ճախճախիչ մեծամասնությամբ, եւ նման բանի մասին խոսք անգամ չի կարող լինել։ Սա ոչ միայն պատմական արդարությունը վերահաստատված պատմական արդարությունը պահելու խնդիր է, գրկնում եմ, դա է, այսինքն մենք իրավունք չունենք արդարությունը, որ մեր եղբայրների արյան կնով վերահաստատել ենք սակալգության առարկաթ հասնել, բայց սա նաև այսօրվա այն փոքր Հայաստանը, որ մնացել է մեր պատմական Հայաստանից, այսօրվա Հայաստանի անվտանգության գլխավոր երաշխիքներից է։ Այսինքն հանցնել ոչ թե բոլոր ազատագրված տարածքները, այլ հանցնել մի փոքր գդոր այդ տարածքներից ամբողջ Արցախի եւ ամբողջ Հայաստանի անվտանգությունը խնդրող առարկա է դարձնելու։ Հետևաբար եւ արտարության դեսագետից, պատմական արտարության, եւ անվտանգության դեսագետից, եւ հայ ժողովրդի ոգեղենությունը չգոտրելու դեսագետից ոչ մի իմաստով բացարձակապես ոչ մի հիմք չկա տարածքների հանցնման մասին խոսելու։ Համենատեպս մեզ համար որպես քաղաքական ուժ դա ան բեգանելի դիրքորոշում է, եւ ես գրկնում եմ, մեզ համար ոչ թե այդ տարածքների ում պատկանելության խնդիրն է այսօր գլխավոր օրակարգ պետք է դառնա, այլ արդեն շատ ուշացած ամբողջ Արցախը իր այսօրվա տարածքներով, Արցախը ամբողջությամբ Հայաստան այսօրվա գոյություն ունեցող հայկական հանրապետության, Հայաստանի հանրապետության վերամիավորման եւ մեկ հայկական Հայաստանի հանրապետություն ձևավորելու խնդիրն է այսօր օրակարգում, այլ ոչ թե տարածքների խնդիրը։ Թուրքիայի հետ կապված ձեր ասածը, դուք դիվանագիտական դիվանագիտության համար կարևոր մարդավարական քայլ եք առաջարկում, եւ դա, եւ բազում այլ
մոդեցումներ հայկական դիվանագիտությունը պետք է իգոր ստանի իր շահերը Հայաստան պետության շահերը եւ հայ ժողովրդի եւ հայ ազգի շահերը պաշտպանելու համար։ Նախորդ իշխանությունները, երբ մենք խոսում ենք այսպիսի տարածքների հետ կապված կամ Նախճեվանի հետ կապված կամ անգամ Արևմտյան Հայաստանի հետ կապված, իհարկե ոչ հրապարակային, բայց սովորաբար այսպես հղում էին անում նրա վրա, որ Հայաստանի Հանրապետությունը այնքան խնդիրներ ունի, այնքան ծանրաբեռնվածություններ ունի արտաքին քաղաքական դաշտում, որ լրացուցիչ նման ծանրաբեռնվածություններ ձեռք բերելը կարող է կործանարար լինել ամբողջ պետության համար։ Ես նկատի ունեմ Արցախի վերամոլավորման հարցը։ Արդյոք չեք գտնում, որ Արցախի հարցը, այսպես ուղակի վերամիավորման ճանապարհով լուծելով, ինչ որտեղ Հայաստանի Հանրապետության իշխանությունների եւ դիվանագիտության վրա լրացուցիչ ծանրաբեռնվածություն է առաջանում։ Դուք վերասան եք արել։ Նախկին իշխանությունները բացարձակ խոսացել են մենակ իրան շահերից, այսինքն եթե նրանք չթալանեին երկիրը, մի քանի միլիարդ դոլարներ դուրս գործարաններ, կղզիներ չառնեին իրար նվիրեին, այդ փողը լիներ երկրում եւ այդ փողը վերածվեր ասենք տանկերի կամ հզորանար մեր տնտեսությունը, կարծում եմ մեր դիրքերը բավական ուժեղ կլնեին մեր կարծիքը ասելու։ Եվ եթե նրանք այնքան են թուլացել, որ հանուն իրենց անվտանգության, ոչ թե մեր, իրենց անվտանգության հանուն, նրանք նաև դրել են մի կողմ բարոյականությունը, դա ուրիշ խնդիր է, որովհետև խոսել մեր տարածքների վերադարձի մասին, էտի դա մենք համարում ենք անբարոյականություն։ Այդ հողերի համար թափվել են Արուն, այդ հողերը գիտենք, որ մերն են, այդ հողերի համար թափվել են Արուն, եւ հիմա խոսել թե ինչ շահերի համար մեր կյանքը այն մարդկանց կյանքից ավելի թանկ է, եկեք մեր կյանքի, մեր լավ ապրելու համար տակ ապրենք, լավ ապրենք, դրա համար հանձնենք հողերը, որ ինչ-ինչ վտանգների չենթարկվենք, դա անբարոյականություն է։ Ես այդքան հողերը հանձնելու մասին չեմ ասում, որքան Հայաստան, Արցախ երկու պետությունների քաղաքականությունը, որը իհարկե քննադատվում է հիմա բազմաթիվ փորձագետների կողմից որպես ի սկզբանե խեղաթուրված սխալ մոտեցում ընդհանրապես Արցախյան հակամարտության հարցին, բայց այդ մենք գիտենք, որ նույն մադրիդյան սկզբունքներով 20 տարի շարունակ Հայաստանի իշխանությունները բանակցել են ընդամենը այդ տարածքների վերադարձի շուրջ։ Մադրիդյան սկզբունքը հենց դա է նշանակում, ինչի շուրջը միշտ հպարտությամբ նախկին իշխանությունները ասում են, որ Հայաստանը միշտ այո է ասում միջնորդներին, իսկ Ադրբեջանը ոչ է ասում։ Փաստորեն իրավիճակ է դուրս գալիս, որ եթե հանկարծ Ադրբեջանը համաձայնվեր, այդ ժամանակ իշխանությունները պիտի կանգնեին իրենց ժողովրդի առաջ եւ ասեին, մենք խոստացել ենք, որ պիտի վերադարձնենք, եւ այդ կոնֆլիկտային իրավիճակը կստացվի այդ ժամանակ։ Հիմա իմ հարցը հետևյալն է. Վերամիավորումը ինչ չափով է լուծում այդ խնդիրը, այսինքն ես խոսում եմ քաղաքական միավորման մասին, որովհետև ըստ էության տնտեսական կապերի եւ մնացած հարցերի հետ կապված կարծես թե Արցախը բավականին ինտեգրված է Հայաստանի։ Դե համաձայն չեք։ Այո, ուրեմն Հայաստան վերամիավորումով առաջի հերթին բնականաբար հայ ժողովուրդը եւ հայկական պետությունը, պետականությունը իր խնդիրն է լուծում, այսինքն այն խնդիրը, որ ինքը պետք է լուծի, անգախ այն հանգամանքից, թե ուրիշների համար դա ինչ է փոխելու։ Իհարկե ցանկացած մարդ, առավել ևս ցանկացած պետություն ցանկացած քայլ առնելուց պիտի հաշվարկներ անի, եւ եթե այդ հաշվարկը ինչքան էլ արտարացված ներողություն, այդ քայլը ինչքան էլ արտարացված լինի, եթե դվյալ բահին արգածախնդրական կարող է լինել եւ հաջորդ օրը պատկերավոր ասած ավելի վնասներ կարող է բերել, պետք է մտածի այդ մասին, բայց դրանով նման մոդեցումով, նման մտավախություն առաջացնելով որոշ կողմեր ընդամենը փորձում են մեզ ավելի վեհերոտ դարձնել։ Հայաստանը պիտի լուծի իր խնդիրը, որը վերամիավորումն է, եւ այդ խնդրի լուծումը ավելի հզոր Հայաստանը այս
փուլում, ներգա փուլում վերամիավորված Հայաստանը, ընդհանրապես աշխարհում եւ հատկապես այս մեր դարաշրջանում աշխարհում պատմականորեն ներգա այս ալեգոց ժամանակաշրջանում, որ ամբողջ աշխարհը ալեգոցված է, եւ մեր դարաշրջանը փոքր իմաստով եւ ավելի մեծ իմաստով, Մերձավոր Արևելյան իմաստով ալեգոցված է, նման դարաշրջանում, նման ժամանակներում ավելի հզոր, ավելի գայուն եւ ավելի վստահելի հայկական բեդության ձևավորումը շատ խաղացողների, ավելի մեծ խաղացողների միմիայն կարող է ձերնդու լինել։ Ես նրանով ուզում եմ ասել, որ այն մտավախությունը, որ եթե Հայաստան, Արցախը վերամիավորվի Հայաստանին, դա այսպես ասած մեծ դերությունների ցանկությամբ չի լինի, նրանք դրա գնդիմանան եւ այլն, ես ուզում եմ ասել հակառակը, այնքան իվողությունները առաք են զարկանում եւ այնքան ալեգոծություն կա, որ անհրաժեշտ է հավասարակշվող եւ գայունացնող գործոն մեր դարաշրջանում, եւ Հայաստանը, հայ ժողովուրդը պետք է ունենան այն հանդգնությունը, դառնալու այդ գայունացնող եւ հավասարակշվող գործոնը այս դարաշրջանում։ Հետևաբար մենք պետք է առաջնորդվենք այդ հերանգալով, այլ ոչ թե մեզ վախեցնողների հովտորներով ընկնել նրանց ցանկացած, այսինքն ծառայել, օգնել, որ նրանց ցանկությունները իրականանան մեզ վախեցնելով։ Շատ լավ, մենք կրկին դուրս կգանք հիմա կարճատև դաթարի, որից հետո կշարունակենք մեր զրույցը։ Բարեկամներ, հիշեցնեմ, որ դուք դիտում եք Նրան Դապանը եւ մենք ուղիղ եթերում զրուցում ենք Սասնա Ծռեր Կուսակցության քարտուղարության անդամներ Ալեք Ենիկոմշյանի եւ Արեք Գյուրեղյանի հետ։ Մեր հաղորդմանը կարելի է զանգահարել 818-967-5321 հեռախոսահամարով Կալիֆորնիայից, 060-35-11-31 հեռախոսահամարով Հայաստանից։ Դուք ձեր հարցերը կարող եք թողնել մեր YouTube-յան եւ Facebook-յան էջերում, մենք փորձենք անդրադառնալ նաեւ այդտեղ արված գրառումներին։ Իսկ հիմա ես կուզենայի մենք մի փոքր անդրադառնանք այն համակարգային փոփոխություններին, ինչի մասին դուք ասացիք հաղորդման սկզբում։ Համակարգային փոփոխությունների ինչ որ փուլ կարծես թե սկսվել է արդեն։ Ձեր տեսակետից, պարոն Այկ, եւ ձեր կուսակցության տեսակետից, որոնց դուք ներկայացնում եք, որոնք են այն կարևոր փոփոխությունները, առաջնահերթ համակարգային փոփոխությունները, որոնք պիտի արվեն մոտակա ամիսների կամ տարվա ընթացքում առաջնահերթությամբ։ Այո, նախ շատ շատ արագ ասեմ, որ համակարգային իրականում իր մեջ ներառում է եւ ներքին եւ արտաքինը, բայց քանի որ մենք մեր յուրահատկությունից եւ պատմական եւ աշխարհակրական յուրահատկությունից մեկնելով գային արտաքին որոշ կորզոններ, մենք դրանց անդրադարձանք առանցին։ Հիմա անդրադառնանք համակարգային ներքին խնդիրներին։ Իհարկե դա դրանք վերաբերվում են հասարակական եւ պետական կառավարման հետաքրքրող բոլոր ոլորտներին, սոցիալական, տնտեսական, պետական կառավարման, մշակութային, արտաքին քաղաքականության, որի մասին մի փոքր անդրադարձանք, բնապահպանական, գրթական եւ այլն եւ այլն, պաշտպանական, այդ բոլորը, համագարկը, պետական համագարկը եւ ազգային համագարկը այդ բոլորն է, եւ այդ բոլորի ներտաշնակ փոխկապակցվածությունն է։ Հետեւաբար այդ բոլորին է վերաբերում համագարկային փոփոխությունը։ Իհարկե հիմա մենք ժամանակ չունենք բոլորին առանցին անդրադառնալու, եւ բոլոր դեպքերը, այսինքն խնդիրը այստեղ խնդիրը հետևյալն է՝ գարուցել բեդություն, որը ինքը որպես բեդություն հզոր է, եւ որպես բեդություն պետական կառավարման համագարկ ձևավորել է այնպիսի մի համագարկ, որտեղ քաղաքացիները առավելագույն ազատության գրողներ են, լուծել են իրենց հիմնական հարցերը, սոցիալական խնդիրները,
առողջապահական, գրտական խնդիրները եւ հասարակության ներսում դիվում է համերաշխություն, հնարավորինս համերաշխություն, բեդական իշխանություն եւ հասարակություն հարաբերություններում դիվում է համերաշխություն եւ միայն նման դեպքում, միայն նման բարակայում սա ինքը ինքնանպատակային է, այսինքն այլ բանի համար չէ, որ Հայաստանում ապրող մարդը, հայ մարդը պետք է սոցիալապես ապահովված լինի, ազատության մեջ լինի, սա սրանք արժեքներ են, բայց սրանք նաև նախապայմաններ են, որպեսզի Հայաստան պետությունը ինքը լինի հզոր եւ իր արդակին եւ ազգային խնդիրները կարողանա լուծել։ Եթե այս ներքին խնդիրները չեն լուծված, մյուս խնդիրները եւս մյուս խնդիրների լուծումը եւս խորաբես վնասվում է։ Այստեղ ես գուզենայի անդրադառնալ հիմնական երկու, չնայած գրկնում եմ, խնդիրները շատ-շատ են, բայց հիմնական երկու կամ առավելակույնը երեք հարցերի, դրանցից մեկը բնականաբար սոցիալ-տնտեսական քաղաքականությունն է, մյուսը արտադրության եւ արտադրատադրության հաստատումն է, այսինքն արտադրության համագարկի լրիվ առողջացումն է, եւ սրանց հետ կապված, ուղղակիորեն կապված նաեւ ընդհանրապես կադրային քաղաքականությունն է, այսինքն մենք ինչ ուժերով, ինչ կադրային ռեսուրսներով պիտի իրականացնենք այս հիմնական խնդիրների լուծումները։ Սոցիալ-տնտեսական հարցի գաբակցությամբ ասեմ, որ մենք ոչ մի նոր բան ասած չենք լինի, եթե մենք ասենք, որ մենք ուզում ենք զարգացած, արտիականացած Հայաստան, բայց դրա համար պետք է ստեղծվեն պայմանները։ Եվ միաժամանակ պետք է լինեն բոլոր քաղաքացիների համար հնարավորությունները լինեն, այսինքն քաղաքացիները պետք է իրենց էական խնդիրները սոցիալական կարողանան լուծել, այսինքն այստեղ գա եւ արդյունավետության արտիականացման խնդիր եւ սոցիալական ինչ որ չափով հավասար պայմանների սոցիալական համերաշխության խնդիր։ Գան երկրներ կամ գա մոդեցում, որ շեշտ կարող է դնել միմիայն արտիականացման վրա, գա մոդեցում, որ կարող եւ չգենտվանանալ ուշադրության առարկա չդարձնել այդ արտիականացումը բոլորի համար հասանելի դարձնելու խնդիրը, եւ գա հակառակ մոդեցումը, այսինքն գա երկրորդ մոդեցումը, որը ասում է ամենակարևորը բոլորի համար հնարավորինս հավասար պայմանները ստեղծելն է, թեկուզ ընդհանուր աղքատության մեջ, ոչ արտիականացման մեջ եւ այլը։ Մեր մոդեցումը այն է, որ այդ երկուսը պետք է զուգահեռ լինեն, այսինքն Հայաստանը երբ պետք է զարգանա, եւ այսօր ամբողջ աշխարհում գլխավորապես նոր տեխնոլոգիաներն են զարգացման միջոցները, բայց ոչ միայն Հայաստանում փակտիոչ մենք եւ ունենք բնածին ունակություն հայ ժողովուրդը ընդհանրապես նոր առարկությունների մեջ աչքի է ընկնում եւ ներկա ժամանակներում առավել եւս բարձր տեխնոլոգիաների ոլորտում, բայց մենք գիտենք, որ բարձր տեխնոլոգիաները, այսինքն այս վերջին տասնամյակների աշխարհի փորձը ցույց է տվել, որ դա աշխատուժի մի փոքր մասն է միայն ներառում իր մեջ, հետևաբար մնացածի մասին եւս պետք է մտածել, դա նշանակում է եւ գյուղատնտեսությունը եւ ազգային անվտանգության, բարենային անվտանգության ապահովելու իմաստով, եւ գյուղացիության արժանապատիվ կյանք ապահովելու իմաստով, եւ արդյունաբերությունը, դասական արդյունաբերությունը, սկսած հանքային արդյունաբերությունից, բնապահպանական նորմերը հարկելու պայմաններում եւ ամբողջական շղթան հնարավորինս Հայաստանում ամբողջացնելու, այսինքն արդյունաբերության շղթան, մնացածի մասին չեմ ուզում խոսել, դա ինքնստինքյան պետք է լինի, զբոսաշրջությունը, туризմը եւ մնացածը։ Ես այսպեսի հարց եմ ուզում տալ։ Եվ շատ կներեք, նորից եմ գրկնում, այսինքն այստեղ տնտեսական առումով գա եւ տնտեսության գառուցվածքը առողջացնելու խնդիր, եւ դասական ոլորտներով եւ նոր ոլորտներով, եւ այդ գառուցվածքի արտիականացման հետ միասին այդ արտիականացումից արտիականացման բդուղները բոլոր քաղաքացիներին հասանելի դարձնելու խնդիր։ Այստեղ մենք պատկերացնում ենք, որ շուկայական հարաբերությունները պետք է իհարկե
լինեն, հարկվեն, լինի ազատություն, ազատ մրցակցություն, բարձ է այդ մասին խոսք անգամ չի կարող լինել, որ արհեստական և մասնավոր հատվածի մենաշնորներ չպետք է լինեն, բայց նաև մենք շատ ենք կարևորում այդ հատկապես ռազմավարական ուղղվածությունը ապահովելու առումով, պետության ներգրավվածությունը, նաև սոցիալական տնտեսական քաղաքականությունը որդեգրելու առումով և նաև այդ ստեղծվելիք հարստության հնարավորինս արդար վերապաշխման խնդիրը լուծելու առումով մենք պետության ներգրավվածությունը կարևորում ենք, այսինքն և շուգայական հարաբերություններ և պետության հստակ մասնակցություն։ Մեզ համար շատ կարևոր է երկրի ռազմավարական ենթակառուցվածքների և ամենակարևոր ոլորտներում պետության վերահսկողությունը, այսինքն առաջի հերթին պետական անվտանգության, ազգային անվտանգության նկատառումներից ելնելով, որովհետև այդ ռազմավարական ոլորտները ամբողջ պետության և ազգի անվտանգության հետ են կապված, կամ անվտանգությունը դրանցից է գաղված, նաև հետևաբար պետության վերահսկողությունը պետք է լինի այնտեղ, պետության վերահսկողություն չի նշանակում, որ օրինակի համար այդ ոլորտները պետք է ամբողջությամբ 100%-ով ազգայնացվեն, ոչ, խոսքը այդ մասին չէ, խոսքը վերահսկիչ վերահսկողության մասին է, և հետևաբար դա է, ամփոփելով մենք միաժամանակ և արդիականացման և տնտեսական բոլոր հնարավորությունները օգտագործելու, բարի դրական իմաստով օգտագործելու և այդ ամեն ինչի գդողները բոլորին հասուտացնելն է։ Եվ այս առումով ուզում եմ անպայման շեշտել սպիրկի ներգրավվածության կարևորությունը։ Մեր հայկական սպիրկը իր հին և նոր հատվածներով և իր խնդիրը պետք է լուծի Հայաստանում ներգրավված լինելով, իր խնդիրը ասելով, այսինքն իր հայկականությունը ապրելը, այսինքն սպիրկում հայը ինչպես է, եթե ինքը շարունակելու է հայ մնալ, պիտի խտաներ ունենա, այդ խտաններից ամենակարևորը իրենց հայրենիքի, Հայաստան երկրի, Հայաստան երկրով հպարտ լինելն է, հետևաբար իրենք պետք է մասնակցեն Հայաստան երկրի հպարտության արժանի երգիր դարձնելու գործին, և դրանով պիտի նպաստեն նաև Հայաստանի վերելքին, որը այսօր այնքան է բզկտվել, այնքան է թալանվել, այնքան է այս արդակախտը անցած 20-30 տարիների արդակախտը այնքան է հյուծել մեր երկիրը, մեր հայրենիքը, որ անխուսափելիորեն առանց սպիրկի սրդացավ մասնակցության դժվար որ Հայաստանը կարողանա իր խնդիրները լուծել։ Հետևաբար այս բոլոր հարցերի շուրջ պետք է լինի նաև համախոհություն, պետք է լինի խնդիրների քննարկում, սպիրկի մասնակիցների, սպիրկի ակտիվ հանրության ներկայացուցիչների մի կողմից և Հայաստանում և իշխանությունների և ակտիվ քաղաքացիական հատվածի միջև, որպեսի բոլորի համար ձեռնդու լուծումները այս խնդիրների լուծման ձևավորվեն և շատ արագ իգործ դրվեն։ Դուք բավականին լայն այսպես սպեկտր վերցրեցիք հարցերի և հարցեր ևս առաջանում են։ Իմ մոտ առաջին այսպես հարցը, որ առաջացավ այս ձեր ներկայացման հետ կապված, այն է, որ իմ տպավորությամբ ստացվեց այնպես, որ եթե մենք հիմա պաստորեն փոխենք իշխանությունները, փոխենք այն մարդկանց, ովքեր նստած են այդ լծակների վրա և ուրեմն իրենց անձնական հարստությունն են սպասարկում, եթե նրանց փոխենք ազդիվ մարդկանցով, մեր Հայաստանի օրենսդրական համակարգը, տնտեսական համակարգը ըստ էության այդքան էլ վատը չի, որպեսզի ինքը շարունակի, ուրեմն հնարավորություն ստեղծի, որպեսզի մարդիկ արժանապատիվ կյանքով ապրեն։ Արդյոք ես ձեզ ճիշտ եմ հասկացել, թե դուք նախատեսում եք էական, ուրեմն օրենսդրական փոփոխություններ, որը որ կփոխի տնտեսության և սոցիալական կառավարման բնույթը։ Չէ, անպայման պետք է լինեն, այսինքն աշխարհայացքը, փիլիսոփայությունը հարցերի մոտեցման պետք է փոխվի, ես համացանչեմ այն մտքին, որ ընդամենը մարդկանց փոփոխությամբ, այսպես ասենք, ոչ ազդիվ մարդիկ, եթե փոխվեն
ազնիվ մարդկանցով ամեն ինչ կլուծվի, այդպես չէ, այսինքն պետք է դա նախապայման է, դա նախապայման է։ Շատ լավ, այո, տեսեք, դուք անվանում եք կուսակցությունը, անվանել եք համահայկական, ենթադրվում է, որ նկատի ունեք, որ ուզում եք սփյուռքին ևս ընդգրկել հայկական աշխարհի պրոցեսների մեջ, Հայաստան երկրի կառուցվածքի մեջ, բայց գաղտնիք չի, օրինակ, որ տարիների վեր անգամ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, էլ ես չեմ ասում սփյուռքի մեր հայրենակիցները, իրենք զրկված են, ասենք, օրինակ, Հայաստանի ընտրություններին մասնակցելու իրավունքից։ Կուսակցությունը որևէ դիրքորոշում ունի այս հարցի նկատմամբ։ Այո, ես չէի ասի, որ այս պահի դրությամբ մենք ունենք համակումարի կամ ղեկավար մարմնի կողմից հստակ որոշում, որ այսինչ որ այսինչ թվականին այսպիսի որոշում է կայացվել, բայց մեր սկզբունքն է, որ նախ մենք հայ ժողովուրդը մեկ ժողովուրդ է, մեկ ազգ է, սրանով ես չեմ ուզում իսկական օբյեկտիվ տարբերությունները անդեսել, իհարկե սփյուռքում ապրողի համար հայ լինելը մի բան է, ինքը իր կյանքը առօրյան ապրում է, դրսում եւ այլն, այդ իմաստով իհարկե կան տարբերություններ, բայց մենք պիտի ընդունենք, որ Հայաստան երկիրը, Հայաստան պետությունը միմյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հայրենիքը չէ, ամբողջ հայ ժողովրդի հայրենիքն է, եւ մենք պետք է ստեղծենք այդ մեխանիզմները, որ սպյուրքի հայությունը, որը ճախճախիչ մեծամասնություն է կազմում հայ ժողովրդի, ունենա հնարավորություններ, խողովակներ ակտիվորեն մասնակցելու։ Կոնկրետ ձեր հարցին պատասխանելով, մենք գտնում ենք, որ այն որոշումը, օրենքը, որը գայացվել է մոտավորապես, հիմա դժվարանում եմ ասել, ավելի քան 10 տարի առաջ, 13-14 տարի առաջ, միգուցե եթե չեմ սխալվում, 2005-ի այսպես ասած սահմանափակման փոփոխություններով, որոնք արգելեցին, կարող է ես թվականը սխալվում եմ, ավելի շուտ էր, դա մեզ համար ընդունելի չի, դա արվել է մեկ նպատակով կամ երկու նպատակով, Հայաստանի ներսում պետության զավթումը եւ ներքին ուժերի եւ արտաքին ուժերի կողմից պետության զավթումը, իշխանության լեզակների զավթումը հեշտացնելու նպատակով։ Այդ օրենքը պետք է պերանվի, այսինքն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, որոնք Հայաստանում չեն գտնվում, պետք է ունենան հնարավորություն, իրավունք մասնակցելու Հայաստանի ներքին քաղաքական պրոցեսներին, ընդրությունների ճանապարհով, շատ հաշվենկատորեն հաշվի առնելով դրսում գտնվելու հանգամանքները եւ այլն, այսինքն ուզում եմ ասել, չի ասվելու բարձրապես, որ բոլորը դել ընդրելու եւ ընդրվելու իրավունք ունեք, այնտեղ պետք է լինեն այնինչ անհրաժեշտ է, հա, ինչը ենթադրվում է, որ դրսում գտնվելու բարակային, բայց սկսպունքը մեզ համար ընդունելի չի, եւ սփյուռքի մեր հայրենակիցները, խոսքը վերաբերվում է բնականաբար Հայաստանի քաղաքացիներին, պիտի վերակտնեն Հայաստանի քաղաքական պրոցեսների, ընդրությունների, ընդրելու իրավունքի վերահաստատման ճանապարհով մասնակցելու իրավունքը, եւ ոչ Հայաստանի ոչ քաղաքացիների, հայ ազգությամբ հայերին եւս պետք է բազում ձևերով հնարավորություններ ստեղծվեն Հայաստանի ընդհանրապես սոցիալական զարգացումներին մասնակցելու, ինչու ոչ նաեւ քաղաքականին։ Եվ նաեւ ասեմ, որ այսօր շատ կարեւոր է, այնտեղ ոչ միայն ընդրելու խնդիրն է, որ արգա է, ընդրելու ավելի շուտ իրավունքի արգելքն է արգա, այլ նաև Հայաստանի գործադիր և այլ իշխանություններում մասնակցություն ունենալու խնդիրն է արգա, այնտեղ պետք է 4 տարի, ոչ միայն պետք է Հայաստանի քաղաքացի լինել ներգա օրենքով, այլ նաև 4 տարի պետք է Հայաստանում բնակված լինել և այլն, որոնք մեծ հսկայական դժվարություններ են ստեղծում սփյուռքում եւ հին սփյուռքում, եւ հատկապես այս վերջի 20-30 տարիների ընթացքում Հայաստանից արդակախտած սերունդների ներգրավվածության առումով, այսինքն մենք ունենք հսկայական փորձագիտական, մասնագիտական, նյութական, ֆինանսական արժեքներ սփյուռքում, որը նման օրենքներով մենք խզում ենք առաջացնում, եւ գրկնում եմ, սա ոչ միայն, այսինքն միաժամանակ այս հարցերի լուծումը եւ
այսօրվա մեր հայրենիքի Հայաստանի այս իրավիճակից դուրս գալը արագացնելու շտաբորեն արագացնելու խնդիրը պետք է լուծի, եւ այլ նաեւ դրա հետ մեկտեղ սպիրկի մեր հայրենագիտների իրենց հայ զգալը շոշափելի դարձնելու արժևորելու խնդիրը պետք է լուծի։ Մեր հաղորդման ժամանակը մոտենում է ավարտին, ցավոք սրտի ես չեմ կարող հեռախոսազանգերի պատասխանել, իսկ հեռախոսազանգերը բավականին շատ են։ Ես կուզենայի շատ կարճ անդրադառնայիք նաև այն թելետոնին, որը սպասում է մոտ օրերս Կալիֆոռնիայում։ Որն է դրա նպատակը, դուք պատասխան։ Այս առաջիկա ամսի 11-ին, նոյեմբերի 11-ին Լոս Անջելեսում կայանալու է թելետոն։ Մենք գիտենք, որ ուրեմն դա վետերանների կազմակերպած, հա, վետերանների հարցերով թելետոն է, որը պետք է այդ վետերանների խնդիրներին և իրենց սոցիալական և նաև քաղաքական խնդիրների լուծման համար նյութական միջոցներ ապահովի։ Ես կուզենայի շնորհակալություն այս առիթը ընծայելու համար, ես կուզենայի այս առիթից օգտվելով հատկապես Լոս Անջելեսի և ընդհանրապես Կալիֆոռնիայի և մնացած ամբողջ Ամերիկայի, ամբողջ աշխարհի, եթե լսում են, համացանցով գոչ անել, մասնակցել այդ թելետոնին, որի արդյունքները վստահաբար նպաստելու են հատկապես վետերանների հարցի խնդիրների լուծմանը և նաև ընդհանրապես Հայաստանում ունենալու համար, այսինքն այն խնդիրների լուծմանը, որոնց մենք ցգտում ենք Հայաստանում արդարությունը ստեղծելու, արդար բելականությունը ստեղծելու խնդիրների լուծման ուղղությամբ հաստատապես նպաստելու են։ Շատ լավ, ցավոք սրտի մեր հաղորդման ժամանակը մոտիցավ ավարտին, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ հաղորդմանը մասնակցելու համար, պանակ, իսկ մեր հեռուստատի տողներին մարդկան ամենայն բարիք և մինչև նոր հանդիպում։ Շնորհակալություն։